Ավտոշքերթը ձեր էկրաններին սիրելի բարեկամները, ավտոմոբիլային աշխարհի մունետիկը Շանթ հեռուստաընկերության եթերում։ Ձեզ հետ Երևանդ Ղարիբյանը եւ մեր մշտական գործընկեր Մոսեսկո ընկերությունը, որը Հայաստանում ներկայացնում է Valvoline ապրանքանիշը։ Ողջույն։ Ավտոմոբիլային ամենավերջին նորույթներն այժմ ցուցադրվում են Ժնևի միջազգային ավտոսալոնում։ Այդ պատճառով էլ մենք ձեզ հետ միասին տեղափոխվում ենք այնտեղ, որպեսզի հետ չմնանք համաշխարհային նորություններից։ Յուրաքանչյուր տարվա մարտամսի առաջին տասնորյակին ավտոմոբիլային աշխարհը հավաքվում է շվեցարական Ժնև քաղաքում, որպիսի ցուցադրի այն բոլոր նվաճումները, որոնք համաշխարհային ավտոմոբիլաշինությունը կարողացել է ձեռք բերել անցած տարվա ընթացքում։ Աշխարհի ամենահեղինակավոր ավտոսալոնների շարքում Ժնևյան միջազգային ավտոսալոնը յուրահատուկ դեր ունի։ 1905 թվականից սկսած շվեցարական քաղաքն իր հյուրընկալ տանիքի տակ է հավաքում աշխարհի խոշոր ավտոարտադրողների, փոքրիկ նորահայտ մակնիշների, դիզայներական նշանավոր ատելյեների, տյունինգային ընկերությունների և ավտոմոբիլաշինության հետ առնչություն ունեցող այլ ընկերությունների, որոնց համար ստեղծում են հավասար պայմաններ և ճեզոքարթակ լավագույնս ներկայանալու համար։ Այստեղ բոլոր համաշխարհային ավտոարտադրողները ձգտում են ցուցադրել իրենց լավագույն նախագծերն ու մտահղացումները, տեխնոլոգիական վերջին նվաճումները, քանի որ շվեցարական քաղաքի հարմար դիրքը Եվրոպայի կենտրոնում և լավագույն ավանդույթները, ինչպես նաև եվրոպական շուկայի համար տարվա առաջին ավտոսալոնի հանգամանքը նպաստում են Ժնևյան ավտոսալոնի հատուկ կարգավիճակին։ Ժնևում ցուցադրված նորույթները նախատեսված չեն միայն եվրոպական շուկայի համար և հասցեագրված են տարբեր շուկաների, այդ պատճառով էլ այն ավելի բարձր է այլ ավտոսալոնների տեղային կամ տարածաշրջանային կարգավիճակից և ավելի գլոբալ միջազգային նշանակություն ունի։ Այս տարվա Ժնևյան ավտոսալոնը թվով 88-րդն էր, որը նույնպես հավաքել էր աշխարհի համարյա բոլոր առաջատար ավտոընկերություններին, ինչպես նաև այն մակնիշներին, որոնք մեքենաներ են վաճառում եվրոպական շուկայում։ 850 մոդել էր ներկայացված այս տարվա Ժնևյան ավտոսալոնին։ Ամենատարբեր բենզինային, դիզելային, հիբրիդային, ջրածնային և էլեկտրական շարժիչներով սերիական, նախասերիական մոդելներ, կոնցեպտուալ մեքենաներ և հեռանկարային նախագծեր, ապագայի ինքնավար, անվարորդ և թռչող մեքենաների մի քանի նախատիպեր։ Իսկ ավտոմոբիլային հիանալի այդ ցուցահանդեսը, ինչպես միշտ, լուսաբանում էին 10,000 ավտոմոբիլային ժուռնալիստներ, այդ թվում նաև մեր հաղորդաշարը։ Մեր երկորյան նկարահանումներն առատ նյութեր կապահովեն մեր առաջիկա հաղորդումների համար, որոնց ընթացքում մենք կբացենք հատուկ էջ նվիրված Ժնևյան ավտոսալոնի նորություններին և մանրամասնորեն կանդրադառնանք այս կամ այն մակնիշի նորույթներին։ Իսկ այսօր մեր թողարկումն ամբողջովին նվիրել ենք Ժնևի ավտոսալոնին, փորձելով կարճատև ծանոթությունով որքան հնարավոր է շատ մակնիշների նորույթների մասին պատմել։ Իսկ ավտոսալոնի նկարագրությունը կսկսենք գերմանական Audi-ից, որի համար Ժնևյան ավտոսալոնը դարձավ նոր սերնդի Audi AVC ցուցադրության համար ամենահարմար հարթակ։ Նոր Audi AVC-ը այս մոդելի 5-րդ սերունդն է, սկսած 1994 թվականից։ Սակայն մոդելի պատմությունը պետք է սկսել 1968 թվականից, երբ գերմանական մակնիշի մոդելային շարքում հայտնվեց Audi 100 մոդելը, որը 1994 թվականից հերթական թարմացման հետ ստացավ AVC անվանումը։ Նոր AVC-ը նախկին մոդելի համեմատ ավելի ատլետիկ և դինամիկ տեսք ունի։ Պատկառելի և հարմարավետ բիզնես սեդանի արտաքինն այժմ ավելի համոզիչ սպորտային ներկայացումներ ունի, հատկապես առջևի և հետևի ընդգծված անվակամարները։
Ռադիատորի նոր ավելի լայնածավալ վանդակաճաղը կրկնօրինակում է ավակ մոդել A8-ին, սակայն հետնամասի ձևավորման մեջ բացակայում է կանգ ազդանշաններին միավորող լուսադիոդային գիծը, այստեղ դրանք առանձին են։ Սալոնի ձևավորման մեջ նույնպես նոր կորպորատիվ ոճաբանությունն է, սենսորային էկրանների բազմազանությամբ և օգնիչ դեպի վարորդը թեքված կենտրոնական վահանակով։ Նոր սերնդի Audi A6-ի ներկայացող բոլոր տարատեսակներն էլ այսպես կոչված mild hybrid, մեղմ կամ փափուկ տիպի հիբրիդ են, բաղկացած 48 վոլտով աշխատող starter generator-ից և 10 ամպերժամ տարողությամբ լիթիում-իոնային մարտկոցից։ Համակարգը արգելակումների ժամանակ ռեկուպերացիայի միջոցով էներգիա է կուտակում և հետո վերադարձնում։ Start-stop համակարգն աշխատում է ոչ միայն կանգառի ժամանակ, այլ մինչև 22 կմ/ժ արագությունը։ Բացի այդ, պարապմտածքի ժամանակ 55-ից 160 կմ/ժ միջակայքում շարժիչն անջատվում է, տնտեսելով վառելիքը։ Ընդհանուր առմամբ կիսահիբրիդային այդ համակարգը թույլ է տալիս 100 կմ-ին 0.7 լիտր վառելիք խնայել։ Նոր Audi A6-ն առայժմ առաջարկվում է երկու շարժիչով. 286 ձիաուժանոց 3 լիտրանոց տուրբո դիզելով և նույն աշխատանքային ծավալով բենզինային 340 ձիաուժանոց տուրբո V6-ով։ Նոր մեքենան ստացել է բազմաթիվ օժանդակ սարքավորումներ ավելի բարձր A8 ներկայացուցչական սեդանից։ Այն ունի նաև 4 անիվների ղեկավարման համակարգ, որը 1.1 մետրով կրճատում է մեքենայի շրջադարձի տրամագիծը։ Bentley. Բրիտանական պերճաշուկ մակնիշի պատմության մեջ կարելի ասել դարակազմի կիրադարձություն է տեղի ունենում։ Bentley-ն ասպարեզ է հանում իր պատմության մեջ առաջին հիբրիդային մոդելը, Bentley Bentayga հիբրիդը, որը կրում է նաև մակնիշի պատմության մեջ առաջին crossover-ի և առաջին դիզելային շարժիչով մեքենայի տիտղոսը։ Bentley-ն դասակարգում է իր նորույթը որպես առաջին հիբրիդային մեքենան շքեղ լուքսային դասում։ Հիբրիդային համակարգն իր մեջ ներառում է վեաձև 6 մխոցային բենզինային շարժիչ 3 լիտր աշխատանքային ծավալով և էլեկտրական շարժիչ։ Bentley-ում մանրամասներ չեն հաղորդում հզորության վերաբերյալ, սակայն պետք է ենթադրել, որ այստեղ եղբայրակից Porsche Panamera 4i հիբրիդի հայտնի ուժային համակարգն է 462 ձիաուժ գումարային հզորությամբ։ Հիբրիդային Bentayga-ն կարող է 50 կմ ճանապարհ անցնել բացառապես էլեկտրականությամբ։ Մեքենայի լիթիում-իոնային մարտկոցի լիովին լիցքավորման համար կպահանջվի 7.5 ժամ, սակայն PowerDock հատուկ լիցքավորման կայանով այդ ժամանակահատվածը կարելի է կրճատել մինչև 2.5 ժամի։ Հիբրիդային Bentayga-ն մյուս տարբերակներից տարբերվում է փոքրիկ պղնձագույն մակագրություններով առջևի թևերին և բեռնախցիկի դռանը, ինչպես նաև դարձյալ պղնձագույն լոգոտիպերով անիվների կենտրոնում։ Նոր հիբրիդային Bentayga-ն բնության նկատմամբ ամենաբարյացկամ տրամադրված մեքենան է Bentley պատմության մեջ։ Այն 1 կմ ճանապարհ անցնելու համար արտանետում է ընդամենը 75 գրամ վնասակար նյութեր, որ նեականորեն տարբերվում է դիզելային Bentayga-ի 210 և 8 մխոցային տարբերակի 260 գրամ ցուցանիշներից։ Նոր հիբրիդային մեքենան Bentayga-ի 4-րդ տարբերակն է 607 ձիաուժանոց WAZ 12 մխոցային, 550 ձիաուժանոց 8 մխոցային բենզինային և 421 ձիաուժանոց դիզելային շարժիչներով տարբերակներից հետո և դասակարգվում է 8 մխոցային բենզինային և դիզելային տարբերակների միջև։ Նոր հիբրիդային Bentley Bentayga-ն եվրոպական շուկայում կհայտնվի 2018 թվականի կեսից։ Կարճատև դադարից հետո կվերադառնանք և կշարունակենք մեր թողարկումը մեր մշտական գործընկեր Մոսեսկո ընկերության հետ, որը Հայաստանում պաշտոնապես ներկայացնում է վալվոլային ապրանքանիշը։ Բարի վերադարձ ավտոշքերթ հաղորդաշար, ձեզ հետ Երվանդ Ղարիբյանն է և մեր մշտական գործընկեր Մոսեսկո ընկերությունը
որը Հայաստանում պաշտոնապես ներկայացնում է վալվուլային ապրանքանիշը։ Porsche Գերմանական սպորտային մագնիշը Ժնևի համար նախապատրաստել էր երկու նորույթ։ Առաջինը Porsche Mission E Cross Turismo կոնցեպտուալ մեքենան էր։ Սա 2015 թվականի Ֆրանկֆուրտի ավտոսալոնում ցուցադրված Mission E կոնցեպտուալ մեքենայի մեկ այլ արտաճանապարհային տարատեսակ է, որը Porsche-ն դասակարգում է որպես CUV Cross Utility Vehicle, չնայած մեքենայի տապքն ավելի շատ հիշեցնում է բարձր դիրքով ունիվերսալ, քան crossover։ Կոնցեպտի հեղինակների կարծիքով մեքենան ցուցադրում է, թե ինչպիսին պետք է լինի արտաճանապարհային հատկություններով ոշտված Grand Turismo-ն։ Տեխնիկական առումով այն կրկնում է Mission E կոնցեպտին՝ երկու էլեկտրական շարժիչ առջևում և հետևում, որոնք ապահովում են 600 ձիավոր շզորություն և հնարավորություն են տալիս էլեկտրական վարդակից ծնծվող մեքենային լիովին լիցքավորված վիճակում անցնել 500 կիլոմետր ճանապարհ։ 800 վոլտ լիցքավորման համակարգի շնորհիվ ընդամենը 15 րոպեում մեքենայի մարտկոցները կարող են լիցքավորվել 400 կիլոմետր ճանապարհ անցնելու էներգիայով։ Cross Turismo-ն ստացել է նոր ինտերֆեյս, որը հսկում է վարորդի հայացքը և առաջնային պլան մղում էկրանի այն հատվածը, որի վրա կենտրոնացած է հայացքը։ Porsche Mission E Cross Turismo գերմանական մագնիշի էլեկտրաֆիկացման պլանի երկրորդ ներկայացուցիչն է եւ ասպարես կանվի 2019 թվականից հետո, երբ իր համաշխարհային նորամուտը կնշի Porsche-ի առաջին էլեկտրական մեքենան՝ սեդան թափկով Mission E-ն։ Իսկ մինչ այդ շարունակելով իր բարի ավանդույթները, Porsche-ն ներկայացնում է իր 911 մոդելի հերթական տարատեսակը՝ 911 GT3 RS-ը։ Սա գերմանական ընկերության պաշտամունքային 911 մոդելի առավել մրցարշավային հակումներ ունեցող գնորդների համար է նախատեսված։ Այն հանդիսանում է մագնիշի ամենահզոր ատմոսֆերային շարժիչով մեքենան։ 911 GT3 RS-ի հետևից առնու վրա տեղադրված 4 լիտր աշխատանքային ծավալով 6 մխոցային օպոզիտային շարժիչի հզորությունը նախորդ մոդելի համեմատությամբ պատճել է 20 ձիաուժով, հասնելով 520 ձիաուժի։ Այն 100 կմ/ժ արագությանն այժմ հասնում է 3.2 վայրկյանում, իսկ առավելագույն արագությունը հասնում է 312 կմ/ժ-ի։ Ցանկության դեպքում մեքենան սարքավորվում է անվտանգության վանդակով, մագնեզիումից պատրաստված անիվներով և կարբոնից պատրաստված այլ պիտույքներով։ Մեքենան ստեղծվել է մրցարշավային մոտորսպորտ ենթաբաժնի կողմից և կարող է սովորական ճանապարհներից անմիջապես անցնել վազքուղի և մասնակցել մրցարշավի։ Mercedes Երաթև աստղով գերմանական մագնիշը ներկայացրեց մի քանի համաշխարհային պրեմիերա։ Նոր սերնդի ADAS-ի մոդելը, C-դասի այժմյան Mercedes-ի թարմացված տարբերակը, բոլորովին նոր Mercedes AMG GT4 զեռնանի կուպեն և G-դասի նոր սերնդի ամենահզոր տարբերակը, Mercedes AMG G63-ը։ W117 թափկով նոր սերնդի ADAS-ը թվով 4-րդն է կոմպակտ Mercedes-ների պատմության մեջ։ Սերնդային աճում է չափերով և դառնում ավելի պատկառելի, ավակ Mercedes-ներից ստանալով ավելի ու ավելի շատ չեքեղ ատրիբուտներ։ Թե արտաքնապես, թե ներքին հարդարանքով մեքենան շատ ավելի պատկառելի է դարձել։ Արտաքին դիզայնի գլխավոր էլեմենտն առաջնամասի նոր ձևավորումն է վերջերս հրապարակված Seal-less դասի Mercedes-ի ոճով, որը դառնում է կորպորատիվ նոր ոճաբանության հիմքը։ Սալոնում նույնպես հեղափոխական ձևափոխումներ են, որոնք այստեղ են հայտնվել E-դասի և CLS դասի ինտերիերներից։
օդափոխիչի կլոր օրիգինալ ձևավորումով 3 ելուստները կենտրոնում եւ 2-ը տորպեդոյի ծայրերին, ինչպես նաեւ 2 համադրված պլանշետային դիսպլեյներն ու բազմաֆունկցիոնալ ղեկանիվը հասկացներ են առաջացնում։ Արդյոք սա ADAS-ի սալոնն է, թե ավելի բարձր դասերի Mercedes-ներից որևէ մեկի։ Ի տարբերություն ADAS-ի, C-դասի թարմացված Mercedes-ի փոփոխությունները համարյա աննշան են։ Mercedes-ում գտել են, որ C-դասն ի սկզբանե ավելի հաստատուն պոտենցիալով է օժտված և կարելի է ճնչին փոփոխություններով ապահովել մեքենայի facelift-ը։ Տարբերություն արտաքին եւ ներքին թեթեւ փոփոխությունների նոր C-դասի վրա իրականացվել է շարժիչների թարմացում եւ S-դասի որոշ օպցիաների ներդրում։ Ավելացել են նաեւ հիբրիդային տարբերակ, հիմնված 4 մխուցային շարային դիզելային շարժիչի վրա։ Սակայն Mercedes-ի տաղավարի ամենանշանավոր նորույթն իհարկե բոլորովին նոր մոդելներ՝ Mercedes AMG GT 4 դռնանի կուպեն, որը կարելի ասել մի նոր ենթադաս է Mercedes-ի մոդելային շարքում եւ որի հիմնական թիրախը Porsche-ի Panamera 4 դռնանի Grand Turismo-ն է։ Մոդելային անվանման առումով այն GT սպորտային կուպեի 4 դռնանի տարբերակն է, սակայն պատրաստվել է ոչ թե կուպեի երկարացված թափքի, այլ E-դասի Mercedes-ի հենահարթակի վրա և նույնությամբ կրկնում է անիվային բազան։ Նոր մոդելը ստեղծվել է AMG ենթաբաժնում և իր վրա կրում է ծանոթ 4 լիտրանոց 8 մխոցային բիտուրբո շարժիչի առայժմ ամենահզոր տարբերակը 639 ձիավշզորությամբ, որում մատնանշում է Mercedes AMG GT 63S 4MATIC Plus տարբերակը։ Բացի այս տարբերակից կլինի նաև 585 ձիաուժանոց տարբերակ նույն շարժիչով և AMG GT 53 տարբերակ, որի փափուկ հիբրիդային համակարգում ընդգրկված է նորագույն 6 մխոցային շարային շարժիչ 3 լիտր աշխատանքային ցավալով ընդհանուր 435 ձիաուժանոցությամբ։ Եվ իհարկե անմահ Գելենդվագենի նոր սերնդի առայժմ ամենահզոր տարբերակը Mercedes AMG G63-ը, որը նախկին 5.5 լիտրանոց V8-ի փոխարեն այժմ ստացել է 4 լիտրանոց կրկնակի տուրբիններով Mercedes AMG տարբեր մոդելներից հայտնի V8-ը, որն այստեղ զարգացնում է 585 ձիաշուժություն։ 7 աստիճանով փոխանցումատուփի փոխարեն G63-ը ստացել է 9 աստիճանով AMG Speed Shift TCT ավտոմատ փոխանցումատուփ։ Լիակարշակ համակարգն ավելի հակված է դեպի հետնակարշակ սպորտային վարումը, քանի որ 4 տանող անիվների համակարգը քարշը բաժանում է 40-60-ի հարաբերակցությամբ։ Բոլորովին նոր AMG Ride Control կախոցները կարգավորվող են, իսկ առջևի կախոցներն անկախ են։ Մեքենան 100 կմ ժամին հասնում է 4.5 վայրկյանում, առավելագույն արագությունը սահմանափակված է 220 կմ ժամով, սակայն ցանկության դեպքում այն կարող է սահմանափակվել 240 կմ ժամի վրա։ BMW Բավարական մակնշի գլխավոր նորույթները Ժնևյան ավտոսալոնում երկուսն էին. Նոր սերնդի BMW X4-ը և BMW M8 Grand Coupe կոնցեպտը։ Առաջինը X4 կուպեանման կրոսովերը երկրորդ սերնդն է և ասպարեզ է հանվում անցյալ տարի Ֆրանկֆուրտի ավտոսալոնում ցուցադրված նոր սերնդի X3-ից հետո, քանի որ կառուցված է նրա բազայի վրա և արտաքինով հիմնականում կրկնում է X3-ին, իհարկե բացառությամբ հետնամասի։ Կուպեանման թեք հետնամասը պրակտիկության տեսանկյունից իհարկե զիջում է X3-ին, սակայն դիզայնի և իմիջի առումով X4-ն ավելի սպորտային և պատկառելի է ընկալվում։ Նոր մեքենան կառաջարկվի 3 բենզինային և 3 դիզելային շարժիչներով, իսկ որպես բոնուս կառաջարկվի նաև M40D տարբերակ 3 լիտրանոց 326 ձիաուժանոց տուրբո դիզելային շարժիչով, որը նախկինում չկար։ Սակայն BMW-ի Ժնևյան ցուցադրության գլխավոր իրադարձությունը BMW M8 Grand Coupe կոնցեպտուալ մեքենան էր, որը 4 դռնանի կուպեների դասի հերթական դրսևորման նախագիծն է։
արդեն պարզ է դառնում, որ BMW-ն նոր դրոշակակից դաս է ձևավորում՝ իդեմս 8-րդ սերիայի, որի առաջնեկը 8-րդ սերիայի կուպե կոնցեպտը ցուցադրվեց անցյալ տարվա աշնանը Ֆրանկֆուրտի ավտոսալոնում։ Հայտնի է, որ այն կունենա նաև բացվող տանիքով կաբրիոլետ տարբերակ և կուպեի հետ միասին կմրցակցի S-դասի Mercedes-ի կուպեի և կաբրիոլետի հետ։ Ներկայացվող կոնցեպտը, որը միաժամանակ անց կհայտնվի շուկայում, կպայքարի արդեն այս դասի կարկառուն ներկայացուցիչ Porsche Panamera-ի և նորահայտ Mercedes AMG GT4 դռնանի կուպեի հետ։ BMW-ի այս սլացիկ 4 դռնանի կուպեն շուկայում կհայտնվի 2019 թվականի վերջին, 2020 թվականի սկզբին, իսկ մինչ այդ այս տարվա աշնանը սպասվում է նոր դասի Անդրանիկ մոդելի 8-րդ սերիայի կուպեի համաշխարհային պրեմիերան, որը միգուցե ներկայացվի հենց M8 տարբերակով։ Վարչապետ դաթարից հետո կվերադառնանք և կշարունակենք մեր թողարկումը մեր մշտական գործընկեր Մոսեսկո ընկերության հետ, որը Հայաստանում պաշտոնապես ներկայացնում է վալվոլային ապրանքանիշը։ Բարի վերադարձ ավտոշքերթ հաղորդաշար, ձեզ հետ Երվանդ Ղարիբյանն է և մեր մշտական գործընկեր Մոսեսկո ընկերությունը, որը Հայաստանում պաշտոնապես ներկայացնում է վալվոլային ապրանքանիշը։ Ferrari. Իտալական հռչակավոր մակնշի ներկայացրած նորույթը Ferrari 488 GTB-ի ավելի արագընթաց և մրցարշավային վարմանը մոտեցված տարբերակն է, որը ստացել է Ferrari 488 Pista անվանումը։ Pista-ն իտալերենից թարգմանվում է որպես «վազքուղի»։ Այն շարունակում է գաղափարական նույն գիծը, ինչը որ կենտրոնադիր V8 շարժիչներով նախորդ մոդելների կրակոտ տարբերակները՝ Ferrari 360 Modena Challenge Stradale-ն, Ferrari 430 Scuderia-ն և Ferrari 458 Speciale-ն։ Ferrari 488 Pista-ն նույնպես, ինչպես իր նախորդները, անցել են նիհարեցման կուրս, որի արդյունքում քաշի կորուստը կազմել է 90 կիլոգրամ, աերոդինամիկայի կատարելագործման փաթեթ, որի շնորհիվ սեղմի ուժերն աճել են 20%-ով, իսկ 3.9 լիտր աշխատանքային ծավալով վերաձև 8 մխոցային տուրբոշարժիչի հզորությունը 607-ից հասցվել է 720 ձիաուժի, որը դարձել է Ferrari-ի պատմության մեջ ամենահզոր V8-ը։ Իհարկե վերափոխման է ենթարկվել նաև արտանետող համակարգը, որն այժմ շատ ավելի հյութեղ է հնչում, իսկ փոփոխված կախոսների և էլեկտրոնային բազմաթիվ օգնականների վերազրագրավորման շնորհիվ վարման հաճույքը բազմապատկվել է, և այժմ ոչ այնքան պատրաստված վարորդներն անգամ կարող են սանձել այս կրակոտ նժույգին։ Բոլոր նորամուծությունների արդյունքում Ferrari 488 Pista-ն այժմ 100 կմ ժամարագությանը հասնում է 2.85 վայրկյանի ընթացքում, սովորական 488-ի 3-ի դիմաց։ 200 կմ ժամին այն հասնում է 7.6 վայրկյանում, 8.3-ի դիմաց։ Իսկ առավելագույն արագությունը 330-ից հասել է ավելի քան 340 կմ ժամը։ Lamborghini. Իտալական մեկ այլ հանրահայտ ընկերություն Lamborghini-ին Ժնևում ցուցադրեց իր ուրական Performante կուպեի բաց տանիկով տարբերակը՝ ուրական Performante Spider-ը։ Այն 100 կիլոգրամով ծանր է կուպեից, սակայն 35 կիլոգրամով թեթև սովորական Spider-ից։ Թեթևացման գործին նպաստել է այսպես կոչված կոփացու կոմպոզիտը, որն էականորեն թեթև լինելով միևնույն ժամանակ գեղագիտական էֆեկտիվ միջոց է Lamborghini-ի արտաքինին էլ ավելի ագրեսիա հաղորդելու համար։ Կոփացու կոմպոզիտը Lamborghini-ի know-how-ն է, ածխապլաստիկ խառնուրդի նոր տեխնոլոգիա, որով պատրաստվել են ոչ միայն առջևի և հետևի սպոյլերները, դիֆուզորն ու շարժիչի ծածկոցը, այլև մեքենայի ինտերիերի առանձին դետալներ։ Spider-ը նույնպես զինված է ուրական Performante կուպեից հայտնի աերոդինամիկ ակտիվ համակարգով։ Այդ համակարգը ստացել է Alla հապավումը, որը վերծանվում է որպես Aerodynamica Lamborghini Attiva։ Alla-ն իտալերենից թարգմանվում է նաև որպես «թև», այնպես որ այս բառախաղը ճշտորեն արտահայտում է ակտիվ համակարգի էությունը։
Այն ունի սնամեջ օդուղիներ, որոնք փակվում եւ բացվում են նմանակելով Ֆորմուլա 1-ի DRS համակարգը։ Բաց վիճակում արջևի սպոյլերն ու հետևի հակաթևը նպաստում են օդի դիմադրության նվազմանը, արագացնելով մեքենային, իսկ փակ վիճակում մեքենայի աերոդինամիկան աշխատում է սեղմի ջուրերի եւ կայունության օգտին, ոլորաններին եւ արգելակելիս։ Lamborghini Huracan Performante Spider-ը նույնպես զինված է հայտնի 5.2 լիտր աշխատանքային ծավալով ատմոսֆերային V10-ով, որը սակայն կատարելագործվել է եւ հզորացվել։ Առաջին անգամ շարժիչի փականները պատրաստվել են տիտանից, որի հաշվին շարժիչի հզորությունը 610-ից հասցվել է 640 ձիաուժի, իսկ պտտող մոմենտը 560-ից 600 նյուտոն-մետրի։ Նոր մեքենան 100 կիլոմետր ժամ արագությանը հասնում է 3.1 վայրկյանում, 0.2 վայրկյանով զիջելով կուպեին, իսկ առավելագույն արագությունը պահպանվել է 325 կիլոմետր ժամի վրա։ Bugatti Յուրաքանչյուր ավտոսալոնում, որտեղ մասնակցում է ֆրանսիական Bugatti մակնիշը, մշտական իրարանցում է, քանի որ խոսն աշխարհի երբեմնի ամենաթանկ եւ արագընթաց սերիական թողարկվող մեքենա ստեղծող մակնիշի մասին է։ Bugatti-ի այսօր թողարկող միակ մոդելը Chiron-ը ստանում է նոր տարբերակ, որը պարզապես կոչվում է Chiron Sport։ Նոր կերթանկարժեք եւ գերարագընթաց մեքենան արտաքնապես համարյա չի տարբերվում բազային մեքենայից, միայն որոշ նյուանսներ են հուշում, որ այն կրում է սպորտ անունը։ Արջևից դա պայտաձև ռադիատորի վանդակաճաղի վրա գրված 16 թվանշանն է, որը մատնանշում է շարժիչի մխոցների քանակը, իսկ հետևում արտանետող համակարգի երկու մեծ շեղանկյուն խորոշների փոխարեն խլացուցիչի 4 կլոր ելուստները։ Սպորտ տարբերակը ստացել է նաև նոր գծագրության ավելի թեթև անիվներ։ Bugatti Chiron Sport-ին էլ ավելի արագություն եւ սպորտայնություն հաղորդելու համար, սակայն Bugatti-ի մասնագետները ձեռք չեն տվել շարժիչին, այլ բավարարել են կախոցների աշխատանքի կատարելագործմամբ եւ քաշի թեթևացմամբ։ Թեթև անիվների, հետևի ապակու եւ առանձին դետալներ կարբոնից պատրաստելու հաշվին։ Ընդամենը 18 կիլոգրամով թեթևացած մեքենան ավելի հրկված շասի շնորհիվ կարողանում է իտալական Նարդո Վասկուղին 5 վայրկյանով ավելի արագ անցնել, քան բազային Շիրոնը։ Առայժմ Bugatti-ում ձեռք են մնում 8 լիտր աշխատանքային ծավալով WAZ 16 մխոցային 4 տուրբինային 1500 ձիաուժանոց շարժիչն էլ ավելի հզորացնելուց, սակայն եթե նրանք ցանկանում են գերազանցել Koenigsegg Agera RS-ի սահմանած 447 կմ/ժ առավելագույն արագության ռեկորդը, ապա պետք է այդ ուղությամբ նույնպես քայլեր ձեռնարկեն։ Koenigsegg Շվեդական փոքրիկ ընկերությունը, որին կրկին պատկանում է աշխարհի ամենաարագընթաց սերիական մեքենայի տիտղոսը 447 կմ/ժ ցուցանիշով, Ժնևյան ավտոսալոնին ներկայացրել էր իր Regera մոդելի 2 փաթեթավորում։ Մեկը սպիտակ գոստ կատարումով, մյուսը կապույտ էլեգանս կատարումով։ Սրանք երկուսն են այն 80 մեքենաներից, որոնք պլանավորված է առաքել մեծահարուստ գնորդներին։ Regera շվեդերենից թարգմանվում է որպես թակավորել, իսկ բոլոր վաճառված, բայց դեռևս չպատրաստված մեքենաները կունենան անհատական ձևավորում եւ որևէ մեքենա չի կրկնի մյուսին։ Ghost կատարումով սպիտակ Regera-ն ստացել է աերոդինամիկ փաթեթ, որի հատկապես հետնամասի հակաթևային համակարգի կառուցվածքը հիշեցնում է Ferrari FXX-K մոդելին։ Այս ակտիվ աերոդինամիկ համակարգը 20%-ով ավելացնում է սեղմի ջուրերի ազդեցությունը մեքենայի վրա։ Էլեգանս կատարումով Regera-ն ավելի համեստ է աերոդինամիկայի տեսանկյունից, սակայն ավելի նրբաճաշակ իր շվեդական կապույտ և օվկիանոսային կանաչ գունային համադրությամբ։ Երկու մեքենաներն էլ զինված են Koenigsegg-ի ֆիրմային Tresex կարբոնից պատրաստված աշխարհում ամենաթեթև և ամենաամուր անվահեցերով և Michelin Pilot Sport 4S ամադողերով։ Koenigsegg Regera-ի վրա տեղադրված է հիբրիդային ուժային համակարգ, բաղկացած 5 լիտր աշխատանքային ծավալով 1100 ձիաուժանոց երկտուրբինային V8-ից
և 3 էլեկտրական շարժիչներից 670 ձյաուշազորությամբ, որոնք ընդհանուր հետևի անիվներին են փոխանցում 1500 ձյաուշ և 2000 նյուտոն մետր քարշ։ Մեքենան սարքավորված է 800 վոլտանոց մարտկոցներով, որոնք ընդամենը 90 կիլոգրամ են կշռում։ Իսկ ավանդական փոխանցումատուփի փոխարեն քարշը անիվներին փոխանցվում է ֆիրմային Direct Drive համակարգը հիդրավլիկ մուֆտով։ Քյոնիգսե գրագիրան 100 կիլոմետր ժամ արագությանը հասնում է 2.8 վայրկյանում, 200 կիլոմետր ժամին 6.6, 300 կիլոմետր ժամին 10.9 և 400 կիլոմետր ժամին մոտավորապես 20 վայրկյանի ընթացքում։ Ռիմակ Մինչ համաշխարհային առաջատար ավտոարտադրողները նախապատրաստական աշխատանքներ են տանում իրենց էլեկտրական մեքենաները սերիական արտադրելու համար, խորվաթական փոքրիկ մի ընկերություն ասպարեզ է հանում շշմեցուցիչ հատկություններով ոշտված էլեկտրական հիպերմեքենաներ, որոնք անվախորեն ձեռնոց են նետում համաշխարհային այնպիսի ճանաչում ունեցող մակնիշների, ինչպիսին են Ferrari-ն, Porsche-ն, McLaren-ը և էլեկտրական Tesla-ն։ Խոսքը Ռիմակ ավտոմոբիլի ընկերության մասին է, որի նախորդ Concept One և Concept S մեքենաներին փոխարինելու է գալիս էլ ավելի արագընթաց և տպավորիչ Ռիմակ C2 էլեկտրական հիպերմեքենան։ Եթե նախկին Concept S-ն ուներ 4 էլեկտրական շարժիչ 1384 ձյաուշ հզորությամբ, ապա այժմ Ռիմակ C2-ի հզորությունը հասել է ֆանտաստիկ 1914 ձյաուժի, իսկ քարշը հասել է 2300 նյուտոն մետրի։ Այսպիսի ցուցանիշները մեքենային հաղորդում են չտեսնված դինամիկա։ Տեղից 100 կիլոմետր ժամ արագությանը Ռիմակը հասնում է ընդամենը 1.97 վայրկյանի ընթացքում, ավելի արագ, քան կոնցեպտուալ Tesla Roadster-ը։ 300 կիլոմետր ժամ սահմանագծին խորվաթական էլեկտրական հիպերմեքենան հասնում է 11.8 վայրկյանում, իսկ առավելագույն արագությունը հասնում է 412 կիլոմետր ժամի։ Կրկին Ռիմակի վրա տեղադրված են 4 շարժիչներ յուրաքանչյուր անվի համար, որոնց հսկող էլեկտրոնային համակարգը կարող է քարշը կարգավորել ցանկացած ձևով՝ առջևի սռնից հետևի սռնի կամ աջանիվից ձախանիվ, մեքենային դարձնելով առաջնակարշակ, ետնակարշակ կամ լիակարշակ ըստ ճանապարհային իրավիճակի կամ վարորդի ցանկության։ 120 կիլովատ-ժամ տարողությամբ 720 վոլտանոց մարտկոցն ապահովում է 650 կիլոմետր ճանապարհի էլեկտրականություն լիովին լիցքավորված վիճակում։ Նոր Ռիմակ C2-ն նախատեսվում է թողարկել 150 օրինակով, իսկ առաջին մեքենաները գնորդներին կառակվեն 2020 թվականին։ Սակայն Ժնևյան ավտոսալոնի նորույթները սրանցով չեն ավարտվում, և դեռ շատ մեքենաների մենք չանդրադարձանք այս թողարկման ընթացքում։ Մեր հաղորդումից դուրս մնացին բազմաթիվ կոնցեպտուալ նախագծեր, սերիական մեքենաներ, տյունինգային հետաքրքիր ընկերություններ, ինքնակառավարվող և նույնիսկ թռչող մեքենաների նմուշներ։ Այս հաղորդման մեջ ցուցադրված մեքենաներին անգամ մեր ցանոթությունը հպանցիկ էր, այդ պատճառով էլ բոլոր բաստողումները կլրացվեն առաջիկա հաղորդումների ընթացքում և 2018 թվականի Ժնևյան ավտոսալոնի վերաբերյալ ձեր պատկերացումները ամբողջական կդառնան։ Այնպես որ հետևեք մեր հաղորդաշարին, ամեն ինչ դեռ առջևում է։ Ավտոմոբիլային լրահոսն ավարտվեց, սակայն դուք կարող եք դիտել մեր բոլոր թողարկումները Շանթ հեռուստաընկերության պաշտոնական կայքերում, ինչպես նաև ավտոշիկերտ հաղորդաշարի Facebook-յան էջում և YouTube-յան ալիքում։ Ձեզ հետ Երվանդ Ղարիբյանն էր և մեր մշտական գործընկեր Մոսես Կոնկերությունը, որը Հայաստանում պաշտոնապես ներկայացնում է Valvoline ապրանքանիշը։ Առայժմ։